Գորսյանին պատկանող քեթրինգ գրուպի այդ 1 տոննա կոկայինը, այն գործընթաց դատարկվեց, ո՞նց է հայտնվեց Երևանում եւ 10 օր անց բացվեց։ Եկեք ցույցել իմացել թույլ տվել հատուկ որ ծուղակ լինի տոներ, թե չեք իմացել միամիտ եկել հասել էր հետո ինչպես Պարոն Պողոսյանը ասում ինքը դիմել է ԱԱՏ-ին, որ եկեք ախտատարեք, իմը չմնա, սա իմը չի, բայց რაღაცը որոշել է որ քրեական գործառույթի չկնդրապատել։ Այսքանով մեկ եւ մի բան է ես այստեղ եմ կարծում, որ հունվար ապրիլ ամսին ավելի լավ կարծում ամբողջ 7 միլիարդ դրամի արդեն եկամուտ եւ պետական բյուջե։ Եթե դուք դեռ երկու ֆինանսային եւ բյուջեն ունում եք 2 տրիլիոն 873.6 միլիարդ դրամ եք կանխատեսել այս տարվա ծննդավայրի հավաքագրումները, որից 2 տրիլիոն 723-ը արդեն հարկային եւ ծննդավայրերն ու մուտքերն են լինելու։ Հիմա երբ որ մենք տեսնում որ 1 միլիարդից քիչ է, մոտ 50 միլիարդ է հունվար ապրիլ ամիսները, իհարկե ապրիլ 29-ից հետո նորից նաեւ այլ հարկային մուտքեր լինեն։ Ինչ է կարծում, ինչ կարող է ապահովել 2.9 տրիլիոնը։ Մի բան է մասնային բլոկը։ Պարոն Հակոբյան, ինչ որ խնդիր է առաջացել ձեր եւ Զվարթնոտ օդանավակայանի ներդրումության միջեւ, որովհետեւ ես որոշ մանրամասներ գիտեմ, բայց դրանք դուք ասեք, որովհետեւ ինչ որ դեպքից հետո դուք ակտիվ եք ստուդիալ Զվարթնոտ աշխատակիցներին, հատկապես նաեւ դիվիզիոնի աշխատակիցներին եւ տեղեկություն կար, որ դուք տեղեկություն եք ունեցել, որ այնտեղ Զվարթնոտի եւ Ապոլի ճանապարհով առողջաշրջանառություն է տեղի ունենում, նաեւ Հայաստանի ճանապարհով ապրանքների փոխանցում, հենց դիվիզիոնի աշխատողների կամ գործընկերների աշխատակիցների միջոցով եւ դա փորձել եք կանխել, որպեսզի դրան նախորդել է մի այլ դեպք եւ որոշակի լարվածություն առաջացել։ Նախ առաջին դեպքի հետ կապված ես ենթադրում նկատի ունեք միջև մեզ գալը, այդ դրա մասով հարցում ուղարկեցիք դուք մեզ, որտեվ անցած ասուլիսից հետո մենք միասին ոնց որ խոսեցինք, պայմանավորվեցինք, որ դուք պետք է գրեք դրա պարզաբանումը տանք, անկեղծ ասած հիմա չեմ հիշի, որովհետև այդ խոսում ենք մի 6 ամիս առաջվա եւ ինձնից նույնիսկ առաջվա ինչ որ դեպքի մասին, որի մանրամասները ես չեմ տիրապետում անկեղծ ասած։ Դե իմը ասեմ մանրամասները չեմ տիրապետում, այսինքն դեպք որպես եկեք աշխատանքային կարգով, եթե այդ հարցը ձեր մոտ մնացել է, բայց այդ հարցը որ մնում է ձեր մոտ, խնդրում եմ պայմանավորվածությունին համաձայն ուղղեք մեզ, մենք մեր տեղեկությունների շրջանակներում կարձագանքենք։ Հիմա տեսեք 6 ամիս անցել է, բայց ձեր բառերը չեն փոխվել։ Ասեմ։ Չէ։ Տերորի մասին չէր խոսքը։ Ասում եք բյուջեն երբ որ գրում էիք անցած անգամ էլ ասեցի եթե նկատի ունեք փաստաթղթի մասին է խոսքը դրա մի մասը այո իմ ենթակայության ստորաբաժանումներն էին գրում եթե նկատի ունեիք ընդհանրապես բյուջեն ապա դա կառավարության փաստաթուղթն է եւ ինքը համապատասխան քննարկումների արդյունքում քննարկում եւ ընդունվում է Հիմա գանք այդ ձեր ասացի նախ միգուցե դրա մասին առիթ չունեցանք խոսելու կարիք կա երևի թե շեշտադրել մենք առաջի երամսակի այսպես ասած կանխատեսումը որտեղ ես նաև առաջարկել եմ այդ խոսակցությունը ինչ-որ մի ձև փոխենք շատ ենք խոսում կատարում պլան ծրագիր այս խոսակցությունը բացարձակ տեղին չի անկեղծ ասած բայց ամեն դեպքում քանի որ գործ ունենք բյուջեի հետ ծրագրերը մեր համար ուղենիշ են Հիմա ուղենիշի տեսանկյունից առաջի երամսյակի մոտավորապես 3 միլիարդով ավել հավաքագրում ունենք եւ այս պայի օրինակ մայիսի հավաքագրումներին երբ որ մենք հիմա հետևում ենք օրական դա մեզ հուշում է որ մենք կիսամյակի առումով էլ որպես այդպեսին խնդիր չենք ունենա հիմա տարին ասում եք կատարենք ես նորից նույն բանն եմ ուզում ասեմ ինչքան կհավաքագրենք տարվա ընթացքում Այս պայի դրությամբ ռիսկերը մեծ չեն, բայց մենք մի այսպիսի քաղաքականություն ենք որդեգրել, որ փորձել ենք բացատրել յուրաքանչյուր իրավիճակում։ Եթե օրինակ կտեսնենք ավելացման ծրագրից դեպի վերև ռիսկեր, դա կբացատրենք, թե ինչու տեղի ունեցավ այդպես։ Օրինակ
ես այսօր խոսեցի որոշ գործոններից, որ ժամանակային առումով շինարարությունը օրինակ սկսել է շատ հարկ վճարել կամ բանկային համակարգի շահութարկեր են որոշակի այս տարի մեծ ծավալով վճարվել կամ օրինակ ասում ենք կարգապահության կամ մեր վարչարական գործիքների ակտիվացում, դրանք փորձում ենք մեկնաբանել։ Նույնը հակառակը, եթե կլինեն օրինակ դեպի ներքև դրսևորումներ, այդ ծրագրից, այսինքն ներքև, օբյեկտիվորեն մենք կմեկնաբանենք։ Բայց դրանից չի նշանակում, որ ստվերի դեմ պայքարը եւ վարչարության արդյունավետությունը չպետք է շարունակաբար բարելավվի եւ օրինակ երբ որ նայում ենք մեր առաջի 4 ամսվա բացահայտումների վիճակագրությանը, ես նույնիսկ կարող եմ հստակ ասել, չնայած ելույթի ժամանակ էլ ասեցի, մենք 40 ընդհանուր առմամբ մեր գործիքներով 45 միլիարդի առաջադրումներ ունենք հարկ վճարողներին այս տարի, որը անցած տարվա հունվար-ապրիլի համեմատ 18%-ով ավել է։ Ընդ որում առաջանցիկ, քան մեր հավաքագրումներն են, այսինքն այս տեսանկյունից մեր ջանքերը շարունակում են։ Եվ հետեւաբար այդ տարվա խոսակցությունը ավելի ճիշտ կլինի մենք անենք տարվան մոտենալիս եւ յուրաքանչյուր ամիս կամ յուրաքանչյուր եռամսյակ, երբ որ խոսում ենք հավաքագրումների դինամիկայից, ձեզ մեկնաբանենք ուղղակի այն գործոնները, որոնք տանում են դեպի վերև, որոնք տանում են դեպի ներքև կամ պահում են ծրագրին մոտ շրջանակում։ Ես դրա համար ասի, այս պահի գնահատականով կիսամյակի առումով ռիսկեր չկան, ծրագրի համեմատությամբ դեպի ներքև ռիսկեր որպես այդպեսին չենք տեսնում, երկրորդ կիսամյակի կախված կլինի, թե ինչպես տնտեսությունը կզարգանա, այսինքն տնտեսական աճի տեմպերը, ինչպես կլինեն մեր հարկման բազաները, ինչպես կփոխվեն, դրանից կախված արդեն կխոսենք կոնկրետ զարգացումներից։